Եվ հայկական նոր հայտ համաշխարհային նորաձևության շուկայում 5900 BC հայկական բրենդը ներկայացվել է մոսկովյան հեղինակավոր ցուցադրությանը։ Հայաստանը իր տեղն ու դիրքն է փորձում ամրագրել բարձր նորաձևության համաշխարհային հարթակում։ Հայ մոդելավորողներն ու դիզայներները, ինչպես հագուստի, այնպես էլ կոշիկի նորաձևության մայրաքաղաքներում անհատական ցուցադրությունների ժամանակ մեծ հաջողություններ են գրանցում։ Այժմ հերթն է հենց մեր երկրի անունից եւ հայկական նորաձևությունը ներկայացնող բրենդի հանրայնացման։ 5900 BC, եթե այս պիտակով հագուստ հանդիպի, իմացեք, այն հայկական է։ 8 տարբեր արտադրությունների միավորմամբ ստեղծված բրենդը ներկայացվել է նորաձևության մոսկովյան հեղինակավոր ցուցահանդեսին։ Իսկ ինչու 5900, գիտի իմ գործընկեր Աշոտ Մնացականյանը, նրա ռեպորտաժը Մոսկվայից։ 5900 BC ապրանքանիշով է Հայաստանը ներկայացել CPM Moscow 2016 նորաձևության միջազգային ցուցահանդեսին։ Փետրվարի 23-ից 26-ը Ռուսաստանի այս ամենախոշոր ցուցակենտրոններից մեկում սպասում են շուրջ 17,000 այցելուի, որոնց հիմնական մասը նորաձև հագուստի արտադրության և վաճառքի ոլորտները ներկայացնող մասնագետներ են։ Գնային առումով մենք կարողանում ենք լինել իրենց հետաքրքիր մրցունակ, որովհետև մենք փաստորեն ստացվում է տալիս ենք իտալական որակ, բայց հայկական գները։ 5900 BC ապրանքանիշն իր հիմքում նույնքան տարիների պատմություն ունի։ 2 տարի առաջ, երբ որոշում կայացվեց միավորել Հայաստանում գործող մի քանի հագուստ արտադրող ձեռնարկությունները մեկ ապրանքանիշի ներքո, որպեսզի նրանք մշակեն ու ստեղծեն ժամանակակից գնորդների պահանջներին և ճաշակին համապատասխան նորաձև հագուստի համատեղ հավաքածուներ, Արենիում հայտնաբերված 5900 տարեկան աշխարհում ամենահին կանացի շրջազգեստը ինքնաբերաբար դարձավ նոր բրենդի անվանումը։ Շատ հետաքրքիր հիմա բանակցային, ոնց որ ասած, վերջնական փուլերի վրա են գտնվում, եւ հետաքրքիր նաեւ որ այս ցանցերի հետ աշխատանքը լինելու է շատ երկարատև։ Մոսկովյան միջազգային ցուցահանդեսին հայկական նորաձևության 5900 BC ապրանքանիշը մասնակցում է արդեն երկրորդ անգամ ու ձմեռային հմայք խորագրի ներքո ներկայացնում է իր երրորդ աշուն ձմեռ 2016-17 հավաքածուն։ Ցուցահանդեսի մասնակից երկրների թիվը 23-ն է, սակայն հագուստի իտալացի մոդելավորողի կարծիքով հայ մասնագետների ձեռքի գործն այս ցուցահանդեսում առաջատարներից մեկն է։ There is a good quality in the confection. Այն, ինչ ես տեսել եմ Հայաստանում, թույլ է տալիս ասել, որ հայ մասնագետների որակավորումը շատ բարձր է։ Իմ կարծիքով, սա այն է, ինչը կարելի է անվանել ձեռքի գործ։ Ու թեև Հայաստանում չկան հագուստի խոշոր գործարաններ, այս ոլորտը Հայաստանում լավ հեռանկար ունի։ Միավորելով 8 հագուստ արտադրող ձեռնարկություն մեկ ապրանքանիշի ներքո, ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման հիմնադրամը նպատակ ուներ աջակցել արտահանման ուղղացություն ունեցող ճյուղերի աճին։ Աշխատանքն արագացրեց Ռուսաստանի Դաշնության կառավարության ֆինանսավորումը, որի արդյունքում 1 տարվա ընթացքում ստեղծվեց բարձր կարգի հագուստի միանգամից 3 հավաքածու, որը ցուցադրելուց հետո հայկական ապրանքանիշը միանգամից գրավեց Ռուսաստանում նորաձև հագուստի խոշորագույն արտադրողների ու իրացնողների ուշադրությունը։ Աշոտ Նասակայան, Արթուր Սարգսյան, Առաջին ալիք, Մոսկվա։